Տարիներ առաջ չէինք սպասում հաղորդման շրջանակներում հաղորդավար Սուրեն Շահվերդյանն այցելել էր Սիրուշոյի ծնողների, դերասան Հրաչյա Հարությունյանի և երգչուհի Սյուզան Մարգարյանին։ Հաղորդման ընթացքում Սիրուշոն բավականին երիտասարդ է և այդ ընթացքում դեռ ապրում էր ծնողների հետ։ Երգչուհին ցույց է տալիս բնակարանը, պատմում յուրաքանչյուր անկյունի մասին։ Հավելենք, որ տարիներ են անցել և այսօր Սիրուշոն սպասում է իր երրորդ բալիկի լույս աշխարհ գալուն։ Օրեր են միայն մնացել և կծնվի Սիրուշոյի և Լևոնի դուստրը։ Հավելենք, որ երգչուհին արտասահման է մեկնել ծննդաբերելու համար, ինչպես ինքն է նշում, պատճառը առողջական խնդիրներն են։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։